Օրինակ ինչի համար ցավ զգում, երբ իր մարմինը վնասվում է ինչ-որտեղ, որովհետև մարմնի ամբողջականությունը խախտվում է։ Ու ինչ կլինի, եթե մենք այդ վերքը չբուժենք։ Բոլորս գիտենք, եթե մենք վնասվածք ստանանք ու այդ վնասվածքը չմշակենք, ինչ հետևանքներ կլինի։ Բայց բացի ֆիզիկական վնասվածքից, մենք նաև ունենում ենք էմոցիոնալ, հոգևոր, հոգեկան վնասվածքներ, չէ՞։ Ու եթե մենք կարողանում ենք ֆիզիկական, գիտենք ձևը ֆիզիկական մարմնի ստացված վնասվածքները բուժելու, իսկ ինչ կասենք էմոցիոնալ, հոգևոր, հոգեկան վնասվածքների մասին, արդյոք մենք գիտակցում ենք, որ ստացել ենք վնասվածքներ, արդյոք մենք զբաղվում ենք դրանց բուժման, արդյոք բուժում ենք, եւ եթե չենք բուժում, արդյոք գիտակցում ենք մենք այդ ոչ բուժված վիճակով ընդունված որոշումների հետևանքները։ Չէ՞ որ ամբողջ կյանքը կառուցված է լինում այդ քո որոշումներից, բայց դու որոշումները կայացնում ես ինչ որ իրավիճակից, չէ՞, ելնելով։ Դրա համար շատ կարևոր է, որ զբաղվել հենց այդ կողմերի մարդու ուսումնասիրությամբ, բուժմամբ, հետազոտմամբ, վերականգնմամբ։ Մեր հասարակությունում դրան շատ քիչ տեղ է տրվում, որովհետև ավելի շատ ֆիքսվում են մարդու ֆիզիկական մարմնի առողջության վրա, բայց հիվանդությունների մեծ մասը, 90%-ից ավելին, նախ առաջանում են մարդու էներգետիկ, էմոցիոնալ մարմիններում, հետո նոր լուծում, բուժում չստանալուց հետո դրանք իրանց արտապատկերումն են ունենում արդեն մեր ֆիզիկական մարմնի վրա հիվանդության տեսքով։ Օրինական շատ մարդիկ ունենում են ինչ-որ ցավեր մարմնի տարբեր հատվածներում կամ ինչ-որ օրգանի դիսֆունկցիա, որ գնում են բժիշկի, անցնում են բազմաթիվ հնարավոր նորարար տեխնոլոգիաներով, սարքավորումներով ստուգումներ ու պարզվում է, որ մարդը ոչ մի խնդիր չունի։ Բժիշկները ասում են դուք լրիվ առողջ եք, բայց մարդը զգում է, խնդիր է զգում, այդ օրգանը իր մոտ լավ չի աշխատում։ Դա տեղի ունենում այն ժամանակ, երբ որ մարդու մոտ կա խնդիրը, կա էներգետիկ շերտում, ու քանի որ մենք արդեն ասացինք, որ խնդիրը նախ առաջանում է էներգետիկ շերտում, հետո եթե լուծում չի ստանում, արտապատկերվում է ֆիզիկական մարմնի վրա որպես հիվանդություն, այդ դեպքում, երբ մարդը զգում է արդեն այդ խնդիրը, ու բժշկական հետազոտությունները ոչ մի խնդիր չեն հայտնաբերում, այն ժամանակ է լինում, երբ խնդիրը դեռ գտնվում է էներգետիկ մարմնի մեջ։ Մարդ զգում է, դա կա, դա չի կարող ասել չկա, որովհետև մարդու զգայարանները ճիշտ են, մարդը հա ֆանտոմ ցավեր կան, բայց դա ուրիշ դեպքերում է լինում, սա այդ դեպքը չի, լրիվ ամբողջական մարմին ունեցող մարդը երբ ինչ-որ օրգանի դիսֆունկցիա կամ ցավ կամ ինչ-որ խնդիր է տեսնում, դա իր պատճառն է ունենում, ու դրա պատճառը ավելի խորքային է ու շատ ճիշտ կլինի, տեղին կլինի ու ուշացած նաև կլինի, որ մարդիկ արդեն սկսեն հասկանալ ու աշխատել արդեն այդ շերտից սկսած, մինչև խնդիրը արդեն հասնի ֆիզիկական մարմին ու ձևավորվի հիվանդություն։